Յուլագարակ համայնքից 17-ամյա Նաիրան արդեն 4 տարի ուտ է նվագում։ Առաջին անգամ է մասնակցում Լոռու մարզպետի աշխատակազմի կազմակերպած ազգային նվագարանների երգի պարի եւ ասմունքի Լոռու մարզային փառատոնին։ Դաշնամուրել եմ նվագում, փոքր եղբայրս ուտ է նվագում։ Ու միշտ դաշնամուրի դասերից հետո սպասում էի, որ ինքը վերջացի իր դասը ու փոքից լսում էի իր նվագը, ու շատ էր դուր գալիս իրականում գործիքը, որոշեցի ես էլ նվագեմ, հենց որպես երկրորդ գործիք դա ընտրեցի։ Ու հիմա եթե ճիշտ ասեմ, ավելի շատ ուտն է ստացվում, քան դաշնամուրը։ Պետական աջակցություն մշակութային միջոցառումներին ծրագրով անցկացվող ամենամյա փառատոնին մասնակցում են բոլոր համայնքների երաժշտական եւ արվեստի դպրոցների սաները, խմբեր եւ անհատ կատարողներ։ Փառատոնը օգնում է, որ մարզի տարբեր համայնքի մշակույթով երգ երաժշտությամբ ասմունքով զբաղվող պատանիները հաղորդակցվեն մեկը մյուսի հետ, փառատոնի շրջանակներում հանդիպեն, իրենց մշակութային փորձով փոխանակեն։ Այս տարի փառատոնի մասնակիցների թիվը կրկնակի ավելացել է, նախորդ տարվա 40-ի փոխարեն ներկայացվել է 80 հայտ։ Փառատոնի նպատակը հենց դա է՝ մեր ազգային երգ երաժշտությունը, մեր ազգային մշակույթը պահպանելը, զարգացնելը, սերնդեսերունդ փոխանցելը եւ հանրահռչակելը։ Փառատոնը լավ հնարավորություն է նաեւ սկսնակների համար։ Սպիտակի գանձեր պարային խումբն ընդամենը 1 ամիս է գործում, արդեն մոտ 20 սան ունեն։ Կկարողանանք սերը սերմանել երեխաների մեջ, որ ավելի շատ սիրեն ու ավելի սիրով մասնակցեն հենց հայկական պարերի ուսուցմանը, ու կմեծանա խումբը մյուս փառատոներին, արդեն կմասնակցենք ավելի մեծ կազմով։ Մարզային փառատոնում իրենց լավագույնս դրսևորած խմբերն ու անհատ կատարողները տարբեր անվանակարգերում մրցանակների արժանացան։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։